Հեռախոսով հաղորդագրություն ուղարկելն այնքան տարածված է դարձել, որ մեզանից շատերն անտեսում են դրա կարևորությունը։ Այս տեխնոլոգիան այժմ ապահովում է երեխայի կյանքը փրկելու նոր եղանակ։ Ամերիկացի մի բժիշկ փորձարկել է հաղորդագրություն ուղարկելով հիշեցնել ծնողներին իրենց երեխաներին գրիպի դեմ պատվաստելու մասին։ Ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության գրիպը տարեկան 1.5 միլիոն մահվան պատճառ է դառնում։ Ամերիկացի հետազոտողներին հետաքրքրել է, թե արդյոք բջջային հեռախոսով պատվաստելու գրավոր հիշեցում ուղարկելը կնպաստի գրիպի դեմ ավելի շատ երեխաների պաշտպանությանը։ Ուսումնասիրությունը հեղինակել է Մելիսա Ստոկվելը։ Ցանկացել ենք պարզել, թե արդյոք հաղորդագրություն ստացած ծնողների երեխաները ավելի հավանական է, որ կպատվաստվեն գրիպի դեմ։ Բժիշկ Ստոկվելը հեղինակել է 18 տարեկանից սկսած 9000 երեխաների և պատանիների պատահական ընտրանքով անցկացված հետազոտությունը։ Ծնողների մի խումբը միայն հեռախոսազանգ է ստացել, հիշեցում ստանալով գրիպի դեմ միջոցների տեղեկատվություն ստանալու մասին։ Մյուս խմբին ուղարկվել է տեքստային հաղորդագրություն, հիշեցումն այս դեպքում երեխաներին պատվաստելու մասին էր։ Բջջային հեռախոսի գրություններում բժիշկ Ստոկվելը շեշտել է վիրուսի վերաբերյալ սխալմբռնումները։ Շատերը կարծում են, որ գրիպը վատ մրսածություն է, կամ որ իրենք կամ իրենց երեխաները գրիպ ունենալու վտանգի տակ չեն։ Բժիշկ Ստոկվելը երկրորդ խմբին հաղորդագրություն է ուղարկել աշնանը, մինչև գրիպի սեզոնի սկսվելը և նորից գարնանը պարզելու, թե քանի երեխա է պատվաստվել։ Նա պարզել է, որ հաղորդագրություն ստացած ծնողների երեխաները ավելի հավանական է, որ պատվաստվեն, քան հեռախոսազանգ չստացողներինը։ Չնայած պատվաստվածների թվականակի տարբերությունը խմբերի միջև փոքր է, հետազոտողները ստացված արդյունքները խոստումնալից են համարում։ Նրանց համոզմամբ, եթե հաղորդագրություն ուղարկվի ամբողջ երկրով մեկ, ապա արդյունքը կլինի հիվանդանոցային ավելի քիչ դեպքեր և 2.5 միլիոն ավելի առողջ երեխա։ Ուսումնասիրությունը հրատարակվել է Ամերիկյան բժշկական ընկերակցության ամսագրում։ Արսեն Խարացյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։